Մեզ միևնույն ժամանակ մեղադրում են հողերը և հանձնելու, և չհանձնելու մեջ։ Մենք կանգնել ենք այնքան ժամանակ, մինչև հնարավոր էր կանգնել։ Եվ մենք որոշում ենք կայացել այն ժամանակ, երբ որ որոշումը պետք էր կայացնել, հակառակը կլիներ ավելի մեծ աղետ։ Սա է ճշմարտությունը։ Ղարաբաղի հարցը լուծված չէ։ Ինչքան էլ Ադրբեջանի ղեկավարությունը հայտարարի, թե Ղարաբաղի հարցը լուծված է, Ղարաբաղի հարցը լուծված չէ։ Եվ ես ուզում եմ ասել, որ շատ կլինեն հարցեր, թե լավ ի վերջո ես մեր տղերքը ինչի համար զոհվեցին։ Ժողովուրդ, գիտեք, ես ուզում եմ շատ կոնկրետ պատասխանել այս հարցին։ Մեր տղերքը զոհվեցին այն բանի համար, որ երբ որ այսօր Ադրբեջանի նախագահ հայտարարի, որ Ղարաբաղի հարցը լուծված է, մենք կարողանանք ասել, որ Ղարաբաղի հարցը լուծված չէ։ Որովհետև Ադրբեջանի պլանը հենց դա էր։ Հենց դա էր։ Որ Ղարաբաղի հարցը լուծել, որ ֆիզիկապես Ղարաբաղում ոչ մի հայ չմնա։ Մենք բոլորս դա գիտենք, չէ՞։ Բայց այսօր Արցախը կա, Արցախահայությունը կա, և ես ուզում եմ ասել, որ դա մեր զոհված եղբայրների, մեր զինվորների, մեր բանակի շնորհիվ։ Այո, դառը պատերազմ ենք անցել, բայց էլի ուզում եմ արձանագրել, որ այս, ինչ որ մենք ունենք մեր տղաների շնորհիվ։ Եվ ես ուզում եմ, որ մենք այո, հպարտ ու դուխով ծափահարենք մեր զինվորներին ու մեր բանակին։ Կոմունիկացիաների բացման թեման փող շահավետ թեմա է։ Եթե որևէ մեկը կասի, որ այդ ճանապարհների բացումը ձեռնտու է միայն Ադրբեջանին, չհավատա։ Եթե որևէ մեկը կասի, որ կոմունիկացիաների բացումը ձեռնտու է միայն Հայաստանին, էլի չհավատակ։ Կոմունիկացիաների բացումը առավել ևս այս իրավիճակում ձեռնտու է և Հայաստանին, և Ադրբեջանին։ Եվ իհարկե այս քննարկումներին շատ են լինելու շահարկումներ։ Բայց ի վերջո իմ ասած դարավոր հարցի լուծումը, ոչ թե լուծումը, այլ գոնե որևէ քայլ այդ ուղղությամբ պետք է լինի այդ կոմունիկացիաների բացումը, որովհետև դա ձեռնտու է Ադրբեջանին, որովհետև նա պիտի կոմունիկացիոն կապ ստանա Նախիջևանի հետ, և ձեռնտու է Հայաստանին, որովհետև մենք պետք է հուսալի երկաթուղային կոմունիկացիոն և ցամաքային կապ ստանանք երկաթուղիով Ռուսաստանի Դաշնության և Իրանի Իսլամական Հանրապետության հետ։